Մեր հաջորդ մրցանակակիրը Գայանե Պետրոսյանն է, առողջ քայլքի և խնամքի մասնագետ, պոդոլոգիայի ոլորտում բացառիկ ներդրման և պրոֆեսիոնալիզմի համար է պարգևատրվում։ Նարինե Բեգլարյան, հորմոնալ հավասարակշռության պահպանման առաջատար, պարգևատրվում է իր ոլորտում ցուցաբերած պրոֆեսիոնալիզմի համար։ Գուրգեն Հարությունյան, ստոմատոլոգիայի ոլորտի առաջատար մասնագետ, ստոմատոլոգիայի ոլորտում նորարարության և պրոֆեսիոնալ կառավարման համար։ Նունե Կառլենի Եսայան, ճառագայթաբանության ախտորոշման հուսալիություն, պարգևատրվում է բժշկության ոլորտում ճշգրտության և պրոֆեսիոնալիզմի համար։ Սերյոժա Առուստամյան, մանկական ժպիտների պահապան, ստոմատոլոգիայի ոլորտում բացառիկ նվիրում ցուցաբերելու համար։ Աննա Հովհաննիսյան, փորձագիտական գործունեության արդյունավետ առաջնորդ, փորձագիտական կառավարման ոլորտում բացառիկ նվիրում ցուցաբերելու համար։ Նունե Մնացականյան, հոգեկան առողջության պահպանման նվիրյալ, հոգեբանության ոլորտում պրոֆեսիոնալիզմի համար է պարգևատրվում։ Հարգելի Պառլամենտ ամսագրի աշխատակազմ, հարգելի Գայանե, շնորհավորում եմ ամսագրի 15 ամյակի կապակցությամբ և որպես կազմակերպության հիմնադիր ուզում եմ ասել, որ կազմակերպություն ստեղծելը բարդ գործ չէ։ Բարդ գործ է այն կայուն պահելը, ճանապարհ հարթելը, հատկապես 15 տարվա կյանք ապահովելը, և դրա համար պահանջվում են շատ հստակ մասնագիտական հիմքեր և համառություն, և Պառլամենտի 15 ամյակը արդեն դրա վառ ապացույցն է։ Եվ շնորհակալություն լուսաբանելու համար տարբեր ոլորտներ, այդ թվում նաև մեր կազմակերպությունը, որի հիմքում ընկած է շատ պարզ, բայց շատ կարևոր աշխատանք՝ գենետիկական թեստավորման միջոցով ապահովել կյանքերի որակական բարելավում, ինչպես ախտորոշիչ ոլորտի համար, այնպես էլ իրավական ոլորտի համար, ինչը շատ կարևոր գործընթաց է նաև մեր հանրապետությունում։ Մեզ դիմում են բոլոր այն քաղաքացիները, և մենք արժանացել ենք այս մրցանակին բոլոր այն քաղաքացիների շնորհիվ, ովքեր գտել են իրենց հարցերի լուծումը մեր կազմակերպությունում, մեր փոքրիկ թիմի ամենօրյա և համառ աշխատանքի շնորհիվ։ Շնորհակալ եմ շատ գնահատանքի համար և շնորհակալ եմ լուսաբանման համար։ Բարի երեկո բոլորին։ Շնորհակալություն գնահատանքի համար, նույն բառերը պետք է կրկնեմ և շնորհավորում եմ 15 ամյակը։ Բարի երեկո, հարգելի բարեկամներ։ Շնորհակալություն, սիրելի Գայանե, նորը արժևորելու, նորը բարձրաձայնելու և գնահատելու։ Շնորհավոր 15 ամյակը։ Բարի երեկո բոլորին։ Նախ ուզում եմ շնորհավորել Պառլամենտ ամսագրի ողջ անձնակազմին, հանձինս հարգարժան Գայանե Ջհանգիրյանին, իրենց կատարած բեղմնավոր աշխատանքի համար, շատ կարևոր աշխատանքի և շատ դժվարին աշխատանքի։ Ինչու դժվարին, որովհետև գտնում եմ, որ մեր տաղանդաշատ հայ բնակչության մեջ, մասնագետների մեջ շատ դժվար է ֆիլտրել ամենաարժանավորներին և արժանավույնս գնահատել, ինչը որ արվել է Գայանեի կողմից 15 տարի շարունակ, և դա նրան պետք է ասեմ, որ հաջողվել է մեծապես։ Ինչու՞, որովհետև որպես հոգեբան կարող եմ ասել, որ դա ուղղակիորեն կապված է իր արժեքների հետ, որպես անձ, որպես անձնավորություն։ Կարևորը, գլխավորը, կարևոր արժեքները առանձնացնելու և մարդկանց գնահատելու իր սեփական պրիզմայով, նայելով բոլորին, և այդ ամեն ինչի մեջ և այսօր այստեղ ներկա բոլոր արժանավորների մեջ կա անպայման մի մասնիկը, թե ինչ դիտանկյունից է բոլորին գնահատում մեր հարգարժան Գայանեն։ Գայանե ջան, շնորհավորում եմ և ցանկանում եմ երկար տարիների բեղմնավոր աշխատանք և Շնորհավորում եմ նաև բոլոր այսօրվա մրցանակակիրներին և մի խնդրանք, խնդրում եմ մի հատ լավ այսպես հավեսով ծափահարենք և պարլամենտին, և մեր բոլոր մրցանակակիրներին։ Բարի երեկո բոլորին, սրտանց շնորհավորում եմ պարլամենտի ողջ անձնակազմին, թող մեր հետագա տարիները լինեն էլ ավելի բեղմնավոր և հաջողություններով լի։ Բարև բոլորին, շնորհավորում եմ 15 տարվա տոնի կապակցությամբ Պարլամենտ ամսագրին, ինչպես նաև շնորհակալ եմ իմ ծնողներին և շնորհակալ եմ Աստծուն, որ տվել է հնարավորություն, որ ես աշխատեմ իր բարձրագույն ստեղծագործության հետ, երեխաների հետ։ Եվ մաղթում եմ, որ բոլորիս մեջ այդ շնորհքը մեր մասնագիտության մեջ Աստծով էլ ավելի շատանա։